Եանք ունենա արդեն որոշվել այն կլինի մոդուլային, բայց դեռ պարզ չէ, որ երկրի հետ եւ ինչ առաջարկով։ Քննարկումները շարունակվում են, որոշումը առջևում, ով կկառուցի Հայաստանի նոր էներգաբլոկը, Վաշինգտոնը թե Մոսկվան։ Մայրաթորից 2 եպիսկոպոս մեկնել է Ավստրիա Սանկտ Փյոլթնում, նրանք մասնակցում են եպիսկոպոսած ժողովին, առանց կաթողիկոսի ոչ թե ժողով, այլ հավաք է տեղի ունենում։ Տեղի ունեցել սահմանադրական բարեփոխումների խորհրդի հերթական նիստը, սահմանադրության նոր տեքստը պատրաստ կլինի մարտին։ Ալիևը խոսել է Հայաստանի սահմանադրության մասին, կարծում եմ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության միջև կա փոխըմբռնում, ասել է նա։ Հրապարակվել է Հայաստանի ազգային ժողովի ընտրություններում ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների նախնական թիվը, ազգային ժողովի 26 թվականի ընտրություններում ընտրելու իրավունք ունի 2,489,031 անձ։ Դատախազությունը պահանջում է ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահե Հակոբյանից Հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 12 անշարժ ու շարժական գույք։ Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին լրատվական, այսօր փետրվարի 17-ն է, երեքշաբթի։ Ուղիղ եթերում քննարկում ենք անցնող ժամերի ամենակարևոր իրադարձությունները։ Նախ հաղորդումը սկսենք խիստ կարևոր լուրով, քիչ առաջ հայտնի է դարձել, որ Բաքվի դատարանը Արցախի նախկին պետնախարար բարերար Ռուբեն Վաթանյանին դատապարտել է 20 տարվա ազատազրկման։ Այս մասին հաղորդում են ադրբեջանական զանգվածային լրատվամիջոցները։ Բաքուն Վարդանյանին մեղադրանք էր առաջադրել մի շարք շինծու հոդվածներով, այդ թվում Ադրբեջանի դեմ պատերազմ ծրագրելու, նախապատրաստելու եւ իրագործելու, ահաբեկչության ֆինանսավորման, մարդկանց տեղահանելու մեջ հոդվածներով։ Արդարադատության նախարար Սրբուհի Գալյանի գլխավորությամբ տեղի ունեցել սահմանադրական բարեփոխումների խորհրդի հերթական նիստը։ Այս անգամ խորհուրդը քննարկել է աշխատանքի ընտրության ազատության ու աշխատանքային իրավունքներին վերաբերող հարցերը, արտակարգ դրության սահմանման ու ընտրական իրավունքի իրականացման կառուցակարգերին վերաբերող դրույթները։ Հաջորդիվ նույնպես խորհուրդը կշարունակի քննարկումներն այս թեմաների շուրջ։ Դեռ նոյեմբերին արդարադատության նախարարը հայտնել էր, որ սահմանադրության նոր տեքստը պետք է պատրաստ լինի մարտ ամսին։ Փետրվարի 19-ին Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարել էր երկրում նոր սահմանադրություն ընդունելու անհրաժեշտության մասին։ 19-ի հունիսին ստեղծվել էր սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով, կենտրոնանալով դատական բարեփոխումների եւ կառավարման մոդելի վրա։ Բաքուն պնդում է, որ Հայաստանի սահմանադրության նախաբանը, որը հղում է անում Հայաստանի 1990 թվականի անկախության հռչակագրին, տարածքային պահանջ է ենթադրում Ադրբեջանին, քանի որ անկախության հռչակագիրն իր հերթին հղում է անում հայկական ԽՍՀ-ի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերամիավորման մասին օրենքին։ Պաշտոնական Բաքուն պարբերաբար հայտարարում է, որ խաղաղության պայմանագրի ստորագրման գլխավոր պայմանը Հայաստանի սահմանադրության փոփոխությունն է։ Շաբաթ օրը Ադրբեջանի նախագահը հայտարարել է, որ երկու երկրների ղեկավարությունների միջև այս հարցում կա փոխըմբռնում։ Կարծում եմ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարության միջև կա մեծ փոխըմբռնում այս մասին, թե ինչ պետք է արվի եւ ինչ հերթականությամբ, նշել է Իլհամ Ալիևը։ Բաքվի այս հայտարարությանը Երևանը դեռ չի արձագանքել։ Մինչ այժմ հայկական կողմը շեշտել է, որ նոր սահմանադրության ընդունումը բացառապես Հայաստանի ներքին գործն է։ Մենք սա չենք դիտարկում որպես բանակցային օրակարգ եւ չենք բանակցում դրա շուրջ, ավելի վաղ հայտարարել էր արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Միաժամանակ խաղաղության պայմանագրի շուտապույտ ստորագրման մասին հայտարարությունների ֆոնին Ադրբեջանի նախագահը կրկնել է իր դիրքորոշումը, մինչև Հայաստանի սահմանադրության փոփոխությունը խաղաղության համաձայնագիր չի ստորագրվի։ Նրա պնդման սահմանադրության նախաբանում առկա հղումը անկախության հռչակագրին Բաքվի մեկնաբանությամբ տարածքային պահանջ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Այդ դրույթը չլինելու դեպքում արդեն հաջորդ օրը կարելի է պաշտոնապես ստորագրել խաղաղության համաձայնագիրը, վստահեցրել է Ալիևը։ Այս հայտարարությունը հնչել է Մյունխենի անվտանգության համաժողովի պանելային քննարկման ընթացքում։ Իր ելույթում քաղաքագետ Ստեփան Սաֆարյանը հիշեցրել է Հայաստանի սահմանադրական դատարանի որոշումը, ըստ որի երկրի սահմանադրությունը որևէ պետության, այդ թվում Ադրբեջանի նկատմամբ տարածքային որևէ պահանջ չի պարունակում։ Ալիևը արձագանքելով առաջարկել էր դիմել Վիկիպեդիային եւ ընդգծել, որ սահմանադրական դատարանի որոշումը չի կարող գերակայել սահմանադրությանը, հավելելով, թե անկախության
խաղաղության հռչակագրի հղման հանումը մնում է խաղաղության պայմանագրի ստորագրման միակ նախապայմանը։ Արդյոք սահմանադրության նոր տեքստում կպահպանվի հղումն անկախության հռչակագրին, պարզ չէ, սակայն մի քանի անգամ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմակիցները նշել են, որ նոր մայր օրենքում այդ հղումը չպետք է պահպանվի։ Իրեւ Հայաստանն այս տարի Մյունխենի անվտանգության համաժողովին այդպես էլ պաշտոնական մակարդակով չմասնակցեց։ Մայրաթորից 2 եպիսկոպոս Ավստրիայում մասնակցում են այս օրերին ընթացող եպիսկոպոսատ ժողովին, իսկ ավելի ճիշտ հավաքին նրանք են Արարատ եպիսկոպոս Գալ Թակչյանը եւ Դանիել Սրբազան Ֆնդիկյանը։ Գարեգին երկրորդ կաթողիկոսը չի մասնակցում հավաքին, քանի որ նրա նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է բացակայելու արգելքը։ Դատական ակտը չկատարելու կամ դրա կատարմանը խոչընդոտելու դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում եւս մեկ անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 507-րդ հոդվածի 2-րդ մասով դատական ակտի կատարմանը խոչընդոտելը։ Այս գործով 26 թվականի հունվարի 31-ին քննչական կոմիտեն եւս մեկ հայտարարություն էր տարածել, որտեղ կրկին նշվում էր, որ հայ առաքելական եկեղեցու 7 հոգևորականի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել դատական ակտը չկատարելու դեպքի առթիվ նախաձեռնված վարույթի շրջանակներում։ Գարեգին երկրորդի Հայաստանից ելքի արգելքին անդրադարձել էր նաև Մայրաթորի տեղեկատվական համակարգը։ Կառույցից հայտարարել են, որ այդ գործողություններն անհիմն են եւ անօրինական եւ կրում են ընդգծված քաղաքական բնույթ։ Եկեղեցու ներքին կյանքին միջամտելու ակնհայտ հակասահմանադրական ու հակաօրինական այս կեցվածքով իշխանությունը խոչընդոտում է վեհափառ հայրապետի հովվապետական գործունեությունը։ Այս ամենը նաև անհարգալից վերաբերմունք է միլիոնավոր հավատացյալների ու դարավոր այդ կառույցի հանդեպ, որը եղել է մնում է հայոց պետականության անսասան հենասյունը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը կոչ է արել անհապաղ վերանայել հայոց հայրապետի Գերագույն հոգևոր խորհրդի անդամ 6 եպիսկոպոսների եւ քարտուղարի նկատմամբ կայացված ապօրինի որոշումները, ինչը պառակտում է մեր հասարակությունը, նսեմացնում հայրենի պետության վարկն ու հեղինակությունը, հայտնում են Մայրաթորից։ Նիկոլ Փաշինյանը փետրվարի 13-ին հայտարարել էր Ավստրիայում եպիսկոպոսատ ժողով հրավիրելու նպատակը հայ առաքելական եկեղեցու կաթողիկոսությունն ու Էջմիածնի գանձերը Հայաստանից դուրս տանելն է։ Ես դա թույլ չեմ տալու, Հայաստանը չի պատրաստվում դիտորդի նման հետևել, հակազդեցությունը լինելու է շատ կոշտ։ Բարերարների դիմակի տակ թաքնված Էջմիածնի գանձերի վրա աչք դրածների հայացքները ուղղելու ենք բոլորովին ուրիշ կողմ։ Եթե դրա համար պետք լինի լրացուցիչ միջոցներ ձեռնարկել, կձեռնարկվեն լրացուցիչ միջոցներ։ Դուք բոլորը տիրազեկված չեք, որովհետև ես կարծում եմ, որ գնալով ավելի ու ավելի է լրջանում այն տեղեկատվությունը, որ իրականում Հայաստանից դուրս եպիսկոպոսած ժողով հրավիրելու եւ այս process-ների խորքային նախաձեռնությունը Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու կաթողիկոսությունը Հայաստանից դուրս հանելն է եւ որոշ ուժերի ձեռքում մարիոնետային կաթողիկոսության այդ բանը, այդ հանգամանք ուժեղացնելն է եւ որպես Հայաստանի դեմ գործիք օգտագործելը։ Ասեք 374 թվի մասին որ խոսում է, այդ ամեն ինչ իրականում կապ ունի։ Իմիջիալոց ասեմ, կարող է մի քիչ բան թվա, տենց շատ խորհրդավոր եւ միստիկ թվա, բայց այս պատմությունը հարգելի գործընկերներ, դա ոչ 2 տարվա, ոչ 10 տարվա, ոչ 20 տարվա, ոչ նույնիսկ 50 տարվա պատմություն չէ։ Սա մի պատմություն է, որ ունի մի քանի հանգրվաններ, այդ հանգրվաններից մեկը 374 թվականն է, այդ հանգրվաններից մեկը 1878 թվականն է Սան Ստեֆանոյի պայմանագրի 16-րդ կետը, Բերլինի կոնֆերանսի 61-րդ կետը եւ այլն, այսինքն ստեղ մենք իրականում պատմական ժամանակաշրջանում ենք ապրում եւ շատ կարեւոր է ընդգծել, որ մենք այսօր արդեն 2026 թվականի փետրվարի 13-ին դիառն ընդառաջի օրվա դրությամբ Հունիսի 7-ին տեղի ունենալիք ազգային ժողովի ընտրություններին ընտրելու իրավունք ունի 2,489,031 անձ, թիվը հայտնել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Ըստ հրապարակված նախնական տվյալների Երևանում ընտրելու իրավունք ունի 843
278 անձ մարզերում 1,645,753 ընտրող։ Հիշեցնենք, որ նախորդ խորհրդարանական ընտրությունները Հայաստանում կայացել են 21 թվականի հունիսի 20-ին։ Ընտրելու իրավունք ունեցողների թիվը 2,595,334 անձ էր։ Քվեարկությանը մասնակցել էին 1,281,375 անձ։ Մասնակցության տոկոսը կազմել էր 49,37։ Համեմատության համար առաջիկա 26 թվականի հունիսի 7-ի ընտրություններին գրանցված ընտրողների թիվը 2,489,031 նշանակում է մոտ 106,000 անձով պակաս, քան 21 թվականին։ Դատախազությունը պահանջում է ազգային ժողովի նախկին падգամավոր Վահե Հակոբյանից բռնագանձել 9 շարժ 3 տրանսպորտային միջոց, 1 իրավաբանական անձանցում մասնակցություն, 4 փոխառության պահանջի իրավունք, ընդհանուր 122,614,000 դրամի չափով, 2 պարտատոմս, ընդհանուր 741,000 Միացյալ Նահանգների դոլարի արժեքով, 2 ավանդ, ընդհանուր 240,000 ԱՄՆ դոլարի չափով, 4,224,816,000 դրամ, որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ, 2,814,926,000 դրամ, որը չի հիմնավորվում օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում, փոխանցվել է բարեխիղճ ձեռբերողի կամ հնարավոր չէ նույնականացնել ու բռնագանձել։ Եվ այս պահին զրուցելու եմ հայկական խորհրդի փորձագետ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Պարոն Ղևոնդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ միանալու համար։ Նախ անդրադառնանք քիչ առաջ Ադրբեջանի լրատվամիջոցներով ուրեմն հաղորդված որոշմանը Ռուբեն Վարդանյանի մասով գիտեք դեռ որոշում չկար եւ այսօր պարզ դարձավ, որ նրան դատապարտեց Բաքվի դատարանը 20 տարվա ազատազրկման։ Նախ ձեր գնահատականը, պարոն Ղևոնդյան, գիտեք Վենսի այցի շրջանակում այս հարցը քննարկվեց, Վենսը լրագրողների հետ զրույցում ասաց, որ այս հարցը Ադրբեջանում կբարձրացնի Մյունխենում այդպիսի հարց ուղղվեց եւ Ալիևը հաստատեց, որ բարձրացվել է այդ հարցը, բայց միայն այդքանը նշեց եւ հիմա տեսնում ենք արդեն Ռուբեն Վարդանյանի մասով 20 տարվա ազատազրկում։ Ընդհանուր առմամբ թեև այս ուրեմն արդեն վճիռները կան, ինչ կարելի է ակնկալել նույն Միացյալ Նահանգների միջնորդությամբ, արդյոք հնարավոր է հասնել նրանց Հայաստան վերադարձին, համեցեք։ Սպասելի էր, որ Ռուբեն Վարդանյանը ևս, ինչպես Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մյուս անդամները կդատապարտվի կամ 20 տարվա կամ ազատազրկման եւ այն արդյունքը, որը կա, փաստացի շարունակությունն է Ադրբեջանի կողմից որոշակի տրամաբանության։ Այդ տրամաբանությունը հուշում է, որ այս մարդիկ պետք է դատապարտվեն, ինչը մի կողմից ամրապնդում է Ալիևի իշխանությունը Ադրբեջանում, մյուս կողմից հնարավորություն է տալիս իր մոտեցումները, իր նախկին մոտեցումները Ադրբեջանում ներքին լսարանի համար ներկայացնել որպես իրականացված, այն որ նա նշում էր, որ մարդիկ կան, ովքեր պետք է պատժվեն նրա համար, ինչ ըստ իր խոսքերի իրականացվել է Ադրբեջանի նկատմամբ տարիներ շարունակ։ Ինչ վերաբերում է նրանց հնարավոր վերադարձին, ես հույս ունեմ, որ ի վերջո նրանք բոլորը իհարկե ազատ են արձակվելու եւ վերադառնալու են, բայց պետք է հասկանանք, որ սա բարդ եւ երկարատև գործընթաց է լինելու, որովհետեւ եկեք ամեն դեպքում հասկանանք, եթե այս պահին Ալիևը որոշում կայացնի եւ այդ բոլոր մարդկանց վերադարձնի Հայաստան, դա իր իշխանության համար ակնհայտորեն խնդիրներ կառաջացնի Ադրբեջանի ներսում, դա կնշանակի, որ Ալիևը խաբել է փաստացի իր ժողովրդին, նա չի ցանկանա դա անել։ Մյուս կողմից նաև արտաքին քաղաքական փոխհարաբերություններում այս պահին Ալիևը անհրաժեշտություն չունի նրանց վերադարձնելու։ Հայաստանի աշխատանքն է ճնշումը հնարավորինս ավելացնել, քայլ առ քայլ ավելացնել Ադրբեջանի նկատմամբ այս ուղղությամբ եւ օրինակ Վենսի այցելությունը, Վենսին այդ մասին Հայաստանում Վենսի հետ խոսելը եւ հետո այն, որ նա Բաքվում այդ մասին խոսելը, սա ճնշումը ավելացնելու գործիքներից մեկն է։ Ես հույս ունեմ, որ այս համատեղ ջանքերը Հայաստանի իշխանությունների, Հայաստանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների եւ բոլոր մյուս հնարավոր եւ անհնար դերակատարների, ովքեր կարողանում են ճնշումը պահել, ավելացնել Ադրբեջանի նկատմամբ, ի վերջո ինչ որ ժամանակ անց արդյունք տալու։
Պարոն Ղևոնդյան, տեսեք Ալիևը Մյունխենում էր, որտեղ խոսում էր Հայաստան-Ադրբեջան հարաբերություններից, նորմալացումից, խաղաղությունից եւ այլն, բայց Ալիևը դարձյալ ուրեմն անդրադարձավ սահմանադրությանը եւ նշեց, որ խաղաղության պայմանագիր հենց վաղը կարող է ստորագրվել, եթե Հայաստանը փոխի սահմանադրությունը Եվ ըստ էության մեր սահմանադրական դատարանի որոշումը, որ այդտեղ ուրեմն չկա այսպես ասած պահանջներ տարածքային, որևէ կերպ Ադրբեջանի այսպես սպասումները չեն արդարացրել, վստահ եմ դուք հետևել եք այս գործընթացին, միաժամանակ օրինակ արդարադատության ուրեմն նախարարի գլխավորությամբ Հայաստանում տեղի ունենում սահմանադրական բարեփոխումների խորհրդի հերթական նիստը, գիտեք, որ սահմանադրության ուրեմն տեքստը պատրաստ կլինի այսպես ամբողջությամբ մարտ ամսին ուրեմն հնարավոր է արագացված տեմպերով հասնել սահմանադրության փոփոխության եւ ունենալ նաեւ խաղաղության պայմանագիր, որքան էլ Հայաստանի իշխանությունը պնդում է, որ սա բացառապես Հայաստանի ներքին գործն է, բայց փաստորեն մի կողմից Հայաստանում սահմանադրական բարեփոխումների այս փաթեթն է մշակվում, մյուս կողմից տեսնում ենք նաեւ Ադրբեջանի համառ պահանջը որևէ կերպ չնահանջելու այս հարցում, համեցեք։ Ես նշեմ, որ այնուամենայնիվ ինչ էլ Ալիևը ասի, եթե միջազգային իրավիճակը շահավետ լինի Ադրբեջանի համար, Ադրբեջանը կստորագրի խաղաղության համաձայնագիրը առանց Հայաստանի սահմանադրությունը փոխվելու։ Մյուս կողմից, այո, Հայաստանի Հանրապետությունը փորձում է իրականացնել այն, ինչ այս իշխանությունը խոստացել է Հայաստանի ժողովրդին 2018 թվականից սկսած սահմանադրության փոփոխություններ, քանի որ այս սահմանադրությունը մի կողմ թողնելով նախաբանի հարցը, այս սահմանադրությունը ընդհանուր առմամբ չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության ժողովրդի պատկերացրած փոխհարաբերությունների համակարգին, թե հասարակության ներսում, թե իշխանության հետ, թե ընդհանուր առմամբ։ Բայց այն, որ դուք նշում եք, թե հնարավոր է արագացրած տեմպերով, ես չեմ կարծում, որ դա հնարավոր է, այո, մարտին կհրապարակվի, բայց շատ փոքր է հավանականությունը, ես նույնիսկ նշեմ, չնչին է հավանականությունը, որ հնարավոր կլինի մինչև հունիսի 7-ին նախատեսված խորհրդարանական ընտրությունները հանրաքվե անցկացնել։ Եվ նույնիսկ դրանից հետո, հունիսի 7-ից հետո էլ հանրաքվեի անցկացումը չի երաշխավորում սահմանադրության փոփոխություն, որովհետև տեսեք, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարեց ընտրելու իրավունք ունեցողների թիվը եւ ստացվում է, որ դրա 25%-ը, ես նշել եմ, մոտ 622.200-ից մի փոքր ավելի մարդ պետք է կողմ քվեարկի, որպեսզի սահմանադրությունը փոխվի։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում 622.200-ից ավելի մարդ կողմ քվեարկի սահմանադրության փոփոխություններին հաշվի առնելով բազմաթիվ գործոններ, թե Հայաստանի իշխանությունների նկատմամբ որոշակի վերաբերմունքը, թե Հայաստանի Հանրապետության ներսում քաղաքական ուժեր կան, որոնք աշխատելու են սահմանադրության դեմ, անկախ նրանից թե այդտեղ ինչ է գրված լինելու։ Մենք գիտենք, որ կան քաղաքական ուժեր, ովքեր ցանկացած իշխանության նախաձեռնության դեմ են հանդես գալիս, անկախ նրանից դա լավ է թե վատ է, թե հաշվի առնելով այն ապատիայի մակարդակը, որը գոյություն ունի Հայաստանի հասարակությունում։ Այսինքն բազմաթիվ գործոններ խոսում են այն մասին, որ կա որոշակի հավանականություն, այն քիչ է շատ է դա արդեն էական չէ, որ սահմանադրությունը նույնիսկ հանրաքվեի դրվելու դեպքում կարող է չանցնել։ Սա եւս մեկ գործոն է, որը խոսում է այն մասին, որ այդ դեպքում Ադրբեջանը ընտրության առաջ է կանգնած լինելու, արդյոք գնալ եւ ստորագրել Հայաստանի հետ խաղաղություն, թե չստորագրել խաղաղություն եւ փաստացի մնալ Հայաստանի հետ խնդրահարույց իրավիճակում անորոշ ժամկետով ի վերջո սահմանադրության չանցնելու դեպքում հաջորդ անգամ երբ սահմանադրական հանրաքվե կլինի, որևէ մեկը ասել չի կարող։ Այնպես որ ես կարծում եմ Բաքվում էլ այս տրամաբանությունը հասկանում են եւ կան այնուամենայնիվ իրավիճակներ, կան զարգացումներ, որոնց դեպքում Ալիևը կզիջի եւ կստորագրի մինչեւ սահմանադրության փոփոխությունները կամ նույնիսկ մինչեւ սահմանադրության փոփոխությունների հանրաքվե։ Պարոն Ղևոնդյան, տեսեք, ենթադրենք, որ այդ խաղաղության պայմանագիրն էլ կնքվեց առանց հանրաքվեի, ընդհանրապես շատ է նաև ընդդիմության կողմից բարձրացում, որ սա դարձյալ չի լինելու այսպես փափագած կամ ամուր խաղաղություն եւ պետք չէ այդ թղթի կտորին սպասել։ Դուք ինչ եք կարծում, պետք է ուրեմն մտասևեռվել, անպայման ունենալ այդ խաղաղության պայմանագրի թուղթը, թե պետք է ուղղակի շարունակել աշխատանքը եւ դիվանագիտական ուղղությամբ եւ անվտանգային ուղղությամբ եւ պաշտպանական ուղղությամբ, այսպես համընդհանուր եւ համակողմանի զարգացման ուղղությունները։
Իրականում ժամանակակից աշխարհում անվտանգություն ապահովել այս 100%-ով որևէ մեկը չի կարող։ Նույնիսկ Միացյալ Նահանգների նման պետությունը ժամանակ առ ժամանակ բախվում է ահաբեկչության, եվրոպական դրությունների մասին էլ չասած, եւ ինքն իր անկախությունը 100%-ով որևէ մեկը ապահովել չի կարող, առավել եւս կարծել թե որևէ մեկը կարող է ինչ-որ մի ուրիշի անվտանգությունը ապահովել, իհարկե անիրատեսական է։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, բնականաբար մենք շատ ավելի փոքր ռեսուրսներ ունենք եւ այդ փոքր ռեսուրսները պետք է արդյունավետ փոխենք բաշխել։ Այդ փոքր ռեսուրսների բաշխման արդյունավետության ամենակարևոր նպատակը անվտանգության ռիսկերը նվազեցնելն է։ Այսինքն խոսքը չի գնում ինչ-որ բան երաշխավորելու մասին, խոսքը գնում է ռիսկերը նվազեցնելու մասին։ Ռիսկերը նվազեցնելու գործոններից է օրինակ Եվրոպական միության առաքելությունը Հայաստանի սահմաններին։ Ռիսկերը նվազեցնելու մեկ այլ գործոն կարող է լինել այն փաստաթուղթը, որը կստորագրվի, որի դեպքում այդ Եվրոպական միության առաքելությունը սահմաններից դուրս կգա, բայց դրա փոխարեն կունենանք այլ գործոն, որը ըստ իմ գնահատականի ավելի շատ կնվազեցնի, քան նվազեցնում են այս պահին Եվրոպական դիտորդները։ Եվ բազմաթիվ նմանատիպ իրավիճակներ։ Ռիսկերը նվազեցնելու գործոններից շատ կարևորներից կարելի է նշել, որ ամենակարևորներից մեկը դա բանակի հզորացումն է, որի ուղղությամբ Հայաստանի իշխանությունները որոշակի քայլեր կատարում են։ Ձեր նշած դիվանագիտական աշխատանքը եւս ռիսկերի նվազեցման գործոնների ուղղություններից մեկն է, որտեղ պետք է աշխատանքները շարունակել։ Քաղաքասարակությունների հանդիպումները, քաղաքասարակությունների շփումները եւս գործոններից մեկն է։ Եվ այլն, այսինքն սա բազմագործոն կարելի է ասել, որ հավաքելու գործընթաց է, որի ընթացքում պետք է այդ բոլոր կտորները առանձին հավաքել եւ ստանալ մի իրավիճակ, որի դեպքում ռիսկերը կլինեն նվազագույնը, հնարավոր նվազագույնը։ Ընդհանրապես ռիսկերը վերացնել, ինչպես ասացի, ժամանակակից աշխարհում դեռևս հնարավոր չէ։ Պարոն Ղևոնդյան, տեսեք, օրինակ Մյունխենի այդ կարևոր գագաթնաժողովին Ադրբեջանը առաջին դեմքերի մակարդակով էր ներկայացված, Հայաստանը պաշտոնական մակարդակով որևէ մեկը այնտեղ չներկայացրեց եւ ընդդիմությունը այս օրերին բավականին, այսպես հատկապես Հայաստան դաշինքի падգամավորները քննադատում են, փորձում են Փաշինյանը չմեկնեց, որ խուսափեց Ալիևի հետ բանավեճից եւ այլն, հա, սա արդեն երկրորդ դեպքն է, Դավոս էլ չէր գնացել եւ այլն։ Հիմա որքանով այստեղ կա ճշմարտություն եւ արդյոք ճիշտ էր Հայաստանը այսպես բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով ներկա գտնվել այդ կարևոր ուրեմն հանրաժողովին։ Ես ճիշտ ասած տեղյակ չեմ, թե պատճառը որն է եղել, որ Հայաստանը պաշտոնական մակարդակով չի մասնակցել, առավել եւս որ բազմաթիվ այլ երկրներ, այդ թվում Ադրբեջանի նախագահը մասնակցել են եւ ես նշեմ, որ Մյունխենի անվտանգության համաժողովին շատ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել, հատկապես Միացյալ Նահանգների պետքարտուղարի ելույթները եւ հանդիպումների ժամանակ նրա խոսքերը էական նշանակություն են ունեցել առաջիկա զարգացումների համատեքստում, բայց գուցե Հայաստանում եղել է որոշակի համաձայնություն նույն Միացյալ Նահանգների հետ կամ եվրոպական երկրների հետ առայն, որ չմասնակցությունը փոխհատուցվելու է ինչ որ կերպ, գուցե Հայաստանը առաջիկայում այլ զարգացումներում ավելի ակտիվ մասնակցություն է ունենալու։ Ժամանակը կգա կտեսնենք։ Գանք ուրեմն վերջին օրերի դարձյալ զարգացումներից քրեական վարույթ կաթողիկոսի նկատմամբ, գիտեք, նա չկարողացավ մեկնել Վիեննա, որտեղ այս օրերին ընթանում է այդ եպիսկոպոսաց ժողովը կամ հիմա ավելի ճիշտ ոչ թե ժողով, այլ հավաքը, որովհետև առանց կաթողիկոսի մասնակցության այն այլևս ժողով չի համարվում եւ Հայաստանից երկու եպիսկոպոս է մասնակցում այդ հավաքին։ Պարոն Ղևոնդյան, նախորդ շաբաթն էլ վարչապետը ընդհանրապես կաթողիկոսությունը տեղափոխելու, Էջմիածնի գանձերը տեղափոխելու վտանգների մասին էր խոսում եւ հիմա կա այսպիսի որոշում, Մայրաթորն էլ ասում է սա դարձյալ քաղաքական հետապնդում է, դուք ինչպես եք գնահատում եւ դուք առհասարակ տեսնում եք այս խնդրի հանգուցալուծումը որ չափով է մոտ, որքանով է մոտ, երբ ակնհայտ ուրեմն Մայրաթորից հենց կաթողիկոսի մակարդակով խոսում են քաղաքական ճնշումների մասին։ Հայաստանի Հանրապետությունում չկա եւ չի կարող լինել որևէ կառույց, որը չենթարկվի Հայաստանի Հանրապետության օրենքներին։ Ցավոք սրտի հայ առաքելին դուրս են Հայաստանի Հանրապետության օրենքներից եւ նույնիսկ ներկայացուցիչներից մեկը օրեր առաջ խոսում էր այն մասին, թե Հայաստան պետությունը չի լինի, բայց Մայրաթորը կլինի։ Իրականում ընդհակառակը Հայաստան պետությունը մշտապես լինելու է եւ Մայրաթորը լինելու է որպես Հայաստան պետության հոգեվոր կառույց, որը պաշտպանելու է Հայաստան պետությունը։ Այն մարդիկ, անկախ նրանից նրանք ինչ
աստիճան են զբաղեցնում, այն մարդիկ, ովքեր չեն իրենց հասկանում, չեն պատկերացնում իրենց Հայաստան պետության պաշտպանի դերում եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու Հայաստանի Հանրապետության օրենքների ենթակա անձի դերում, նրանք պետք է հեռանան իրենց դիրքից, պետք է թողնել իրենց դիրքը։ Սա առաջին հերթին վերաբերում է այս պահին Գարեգին II-ին եւ նրա դիրքավորմանը ընդդեմ Հայաստանի Հանրապետության շահերի, ընդդեմ Հայաստանի պետականության։ Եվ դուք հարցնում եք, թե հանգուցալուծումը մոտ է, ես կարծում եմ բավական մոտ է հանգուցալուծումը, բայց դեռևս մինչև հունիսի 7-ին նշանակված խորհրդարանական ընտրություններ ներքին եւ արտաքին որոշ ուժեր կփորձեն պահել կաթողիկոսին, հույս ունենալով, որ հունիսի 7-ից հետո ինչ որ բան է փոխվելու եւ հնարավոր է լինելու շարունակել նշված կաթողիկոսի Գարեգին II-ի առաջնորդությամբ աշխատել Հայաստանի Հանրապետության դեմ եւ զերծ պահել նրան Հայաստանի Հանրապետության օրենքների ենթարկվելուց։ Ես կանխատեսում եմ, որ հնարավոր չի լինելու, նույնիսկ եթե ստացվի նրանց մոտ մինչև հունիսի 7-ը պահել, դրանից հետո այլևս ռեսուրսներ չեն ծախսվելու այս ուղղությամբ, որովհետեւ բավական մեծ ռեսուրսներ են ծախսվում, որպեսզի գոնե մինչև հունիսի 7-ը հնարավոր լինի կաթողիկոսին պահել իր դիրքում, դրանից հետո այդ ռեսուրսները այլևս չեն ծախսվելու եւ կաթողիկոսը ստիպված է լինելու հրաժարական տալ եւ հեռանալ, եւ դրանից հետո Հայաստանի հայ առաքելական եկեղեցին ունենալու է նոր կաթողիկոս, իսկ նոր կաթողիկոսը լինելու է Հայաստանի պետականության պաշտպանը եւ ենթարկվելու է Հայաստանի Հանրապետության օրենքների եւ կարգի, որովհետեւ ինչպես նշեցի, չի կարող լինել Հայաստանի Հանրապետության ներսում կառույց կամ անհատ, ով չի ենթարկվի Հայաստանի Հանրապետության կարգին եւ օրենքներին։ Պարոն Ավետիսյան, նշում եք ներքին եւ արտաքին որոշ ուժեր կփորձեն մինչեւ հունիսի 7-ը ուրեմն կաթողիկոսին պահել, պահպանել, բայց արդեն իսկ որոշակի քաղաքական ուժեր համագումար են անում իրենց քաղաքական ուրեմն առաջիկա պլանների մասին խոսում, գիտեք, վերջերս ուժեղ Հայաստաններ համագումար անում, վարչապետի իրենց ուրեմն տեխնացուի անունը հայտարարեցին Սամվել Կարապետյանի, հետո մենք տեսնում ենք Գագիկ Ծառուկյանն է որոշակի ակտիվացել այնտեղ տարբեր դաշինքներ կնքում եւ այլն։ Այս ընդհանուր համապատկերին դուք ուրեմն ինչպիսի ուրեմն ընտրություններ եք կանխորոշում, կլինի պայքար թե ոչ, իշխանությունը վստահ է իր 50+ հաղթանակի վրա, ընդդիմությունը վստահ է, որ այս իշխանությանը ընդհանրապես հաշված ամիսներ են մնացել։ Բոլոր զարգացումները ցույց են տալիս մեկ բան, որ Հայաստանի իշխանությունները կստանան մեծամասնություն, եթե 6-8 ամիս առաջ մենք խոսում էինք այն մասին, որ դժվար կլինի մեծամասնություն ստանալ եւ մեծ հավանականություն կա երկրորդ փուլի, այսօր զարգացումները ընթացան այնպես, այդ թվում նաեւ միջազգային զարգացումները ընթացան այնպես, որ ամրապնդվեց իշխանությունների վարկանիշը ժողովրդի մոտ, դա կապված է թե ներքաղաքական զարգացումների հետ, թե նրա հետ, որ Սամվել Կարապետյանը եւ ռուսամետ այլ քաղաքական ուժեր ցույց տվեցին, որ իրականում Հայաստանի Հանրապետությունը իրենց գերակա արժեքը չէ եւ իրենք փորձում են իշխանության գալ, որպեսզի ձևավորեն ենթակա պետություն կոնկրետ Ռուսաստանից եւ արտաքին զարգացումների հետ իհարկե օգոստոսի 8 հետագայում տեղի ունեցած զարգացումներ Վենսի այց տարածաշրջան եւ այլն, այդ ամենը ամրապնդեց Հայաստանի իշխանությունների վարկանիշը եւ այսօր արդեն կարելի է բավական մեծ հավանականությամբ խոսել այն մասին, որ հենց առաջին փուլում քաղաքացիական պայմանագիրը կկարողանա ստանալ ընտրողների մեծամասնության քվեները եւ ձևավորել կառավարություն, երկրորդ տեղում ակնհայտորեն Սամվել Կարապետյանի քաղաքական ուժն է լինելու, այստեղ եւս բավական բարձություն կա եւ հավակնելու է ամենայն հավանականությամբ 20-ից 30% ցայների, երրորդ, չորրորդ տեղերում կլինեն նորից քաղաքական ուժեր, որոնք արմատական ընդդիմություններ ներկայացնում, դուք նշեցիք Գագիկ Ծառուկյանը, գուցե եթե ստացվի 4% հաղթարել եւ եթե նա գնա ընտրությունների կուսակցության ձևաչափով, որովհետև եթե կուսակցություն չլինի, լինի դաշինք, ապա այս դեպքում 8% է պետք լինելու հաղթարել, իսկ դա բավական բարդ կլինի Գագիկ Ծառուկյանի եւ նրան միացած այլ կուսակցությունների համար։ Ռոբերտ Քոչարյանի ուժը կհավաքնի 4% հաղթարելու, գուցե Սերժ Սարգսյանի երրորդ նախագահի որևէ ուժ։ Մյուս քաղաքական ուժերը ամենայն հավանականությամբ անցորդաշրջանը չեն հաղթահարի, ինչը ցավալի է իրականում Հայաստանի Հանրապետության համար, որովհետև լավ կլիներ, որ քաղաքական
քաղաքական ուժ լիներ, որը արմատական ընդդիմություն չի ներկայացնում, ավելի չափավոր ընդդիմության դաշտից, որը հաղթահարեր եւ հայտնվեր ազգային ժողովում, ինչը կհավասարակշռեր իրականում քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ ուսամետ ընդդիմության քաղաքական ներկայացվածությունը ազգային ժողովում եւ խորհրդարանականության տեսակետից, պետականության ամրապնդման տեսակետից դա ավելի լավ հեռանկար կլիներ։ Բայց ցավոք այս զարգացման հավանականությունը ես ցածր եմ գնահատում։ Շնորհակալ եմ, պարոն Ղևոնդյան։ Զրուցում էի հայկական խորհրդի փորձագետ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Հայաստանում չեն դադարում նոր ատոմակայան կառուցելու թեմայով քննարկումները։ Եթե մինչև վերջերս առավելապես քննարկվում էր, թե ինչ տիպի ատոմակայան պետք է կառուցվի, ապա այժմ ակտիվորեն քննարկվում է նաև, թե ում հետ պետք է կառուցվի այն։ Հիշեցնենք, օրերս տարածքային կառավարման նախարար Դավիթ Խուդատյանը անդրադառնալով հարցին, թե նոր ատոմակայան կառուցելու հարցում ում է նախապատվություն տալիս Հայաստանը, հաշվի առնելով, որ Վենսի այցից հետո տպավորություն էր, որ հենց Միացյալ Նահանգներին է դա վերապահվել, պատասխանել էր, որ կառավարությունը 25 թվականի ընթացքում ընտրել է, թե ինչ տիպի ատոմակայան է ցանկանում ունենալ Հայաստանում։ Դա մոդուլային տիպի ատոմակայանն է, իսկ թե ինչ տեսակի եւ ինչ մոդելի ատոմակայան է ուզում ունենալ, այդ հարցում չի շտապում ուսումնասիրում է իր ունեցած առաջարկները, այդ թվում նաեւ Միացյալ Նահանգների կողմից։ Իսկ ինչ վերաբերում է մասնագետների պնդումներին, թե մոդուլյար ատոմակայանները փորձարկված չեն եւ անվտանգ չեն, Խուդատյանը ասել է, ես կարծում եմ, որ ժամանակակից աշխարհում վտանգավոր ատոմակայաններ չկան, մասնավորապես այն երկրները, եթե իրենց երկրներում են տեղակայում կառուցում ատոմակայաններ, ապա վտանգավորության հարցը օրակարգում չէ, ինչու մոդուլային, որովհետև այն մեծ լրացուցիչ ճկունություն է տալիս կառավարել մեր էներգահամակարգը։ Երեք թեմային անդրադարձել է նաև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Մեսրոպյանը, նշելով, որ աշխարհի առնվազն 15 պետություններում այս պահին 51 մոդուլային ատոմակայան պետք է կառուցվի, որոնք նախագծման ու սերտիֆիկացման փուլում են։ Ճիշտ այն փուլում, որ փուլում գտնվում էր մեզ մոտ կառուցվող մոդուլային ատոմակայանը։ Հետևաբար գործը դեռ չսկսած, գաղափարը դեռ կյանքի չկոչած փխրուն ենթադրությունների վրա վատաբանել եւ ընդդիմանալ այս ամենին ընդունելի չէ։ Ըստ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահի մոդուլային ատոմակայանն ունի մի շարք առավելություններ, որոնք այն ավելի գրավիչ են դարձնում Հայաստանի համար։ Այս ամենի հետ մեկտեղ կան նաեւ մտահոգություններ, որ այդ ատոմակայաններից աշխարհում ընդամենը մի քանիսը կան, որ Միացյալ Նահանգները այդպիսի ատոմակայաններ չի կառուցել իր երկրում եւ որ դա խիստ ռիսկային է։ Այդ թեմայով քննադատողների առաջնագծում է հատկապես Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Օրերս հարցազրույցում նա հայտարարել է, թե Միացյալ Նահանգները փորձել չունի նման ատոմակայան կառուցելու այլ երկրում, միայն Ռուսաստանն է, որ այս պահին դրսում կառուցում է 5-6 այդպիսի ատոմակայան։ Ավելին, ըստ Քոչարյանի, Միացյալ Նահանգներում կառուցված վերջին ատոմակայանն էլ բավականին թանկ է նստել երկրի վրա։ Նոր ատոմակայանի կառուցման հարցը նաև ստացել է աշխարհաքաղաքական ենթատեքստ։ Այսպես, ըստ Ռոբերտ Քոչարյանի, Միացյալ Նահանգները ընդամենը առաջ է մղում իր տեխնոլոգիան, դա նորմալ է, որ ղեկավարը փորձի իր երկրի տեխնոլոգիաներն առաջ մղել դեպի այլ երկրների շուկաներ։ Իսկ հա Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան օրերս հայտարարել է, որ Հայաստանի կողմից Միացյալ Նահանգների միջուկային տեխնոլոգիաների ընտրությունը հարցեր է առաջացնում Ռուսաստանում։ Հայաստանը իհարկե ազատ է աշխատել այն գործընկերների հետ, որոնց հետ հարկ կհամարի, սակայն ամերիկյան տեխնոլոգիաների օգտին կատարված ընտրությունը իսկապես հարցեր են առաջացնում, ընդգծել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Խոսելով Վաշինգտոնի կողմից առաջարկվող փոքր հզորության այեկների մասին, Զախարովան ասել է, որ դրանք գոյություն չունեն ոչ միայն Միացյալ Նահանգների տարածքում, դրանք առհասարակ գոյություն չունեն, դրանք միայն թղթի վրա են։ Նա նաև ընդգծել է, որ Երևանում հայտարարված 9 միլիարդ դոլար արժողությամբ փոքր մոդուլային ռեակտորների կառուցման նախագծի վերաբերյալ որևէ կոնկրետ մանրամասներ չեն ներկայացվել։ По поводу энергетических дел и энергетических вопросов тоже очень интересно. Вот вы, наверное, видели материалы на тему строительства АЭС, которые регулярно обсуждались и с Ереваном на различных уровнях, и Росатом, который регулярно эту тему комментирует, и комментарии уже заместителя министра иностранных дел России господина Галузина относительно параметров возможного участия Москвы в проекте ТРИП.
Вот я хочу сказать, что, конечно, Армения, безусловно, вольна работать с теми партнерами, с которыми сочтет нужным, однако выбор в пользу американских технологий, вы знаете, вот действительно вызывает вопросы. Предполагаемых или предлагаемых Вашингтоном АЭС малой мощности, и вот здесь барабанная дробь, нет не то, что как бы на территории Соединенных Штатов, их вообще в принципе нет. Они существуют только на бумаге. Если это не так, поправьте меня, но я пыталась понять, где на эти, так сказать, чудеса энергетики можно посмотреть, и не нашла. Специалисты отмечают, что конечная стоимость, в частности такой станции для клиентов, может оказаться значительно выше, чем расчетная, которая фигурирует просто в рекламных буклетах. Широко известный факт: проект возведения малой модульной электростанции в США был заморожен в 2024 году, после того, как затраты на него подскочили с изначальных 5 до 10 миллиардов долларов. Есть отдельные оценки того, что Армения фактически за свои же деньги будет использоваться в качестве полигона для испытания, на самом деле, просто необкатанных американских технологий. У экспертов сразу возник в этой связи еще один вопрос. А что, например, будет с отходами? Они будут захоронены где? На территории Армении, на Армянском Нагорье. Եվ այսպես, ինչ տիպի ատոմակայան կկառուցվի Հայաստանում, որքանով են դրանք արդյունավետ եւ անվտանգ։ Այս եւ այլ հարցեր կքննարկեմ էներգետիկ անվտանգության փորձագետ Արթուր Ավետիսյանի հետ։ Պարոն Ավետիսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ միանալու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հավելի համար։ Եվ այսպես, պարոն Ավետիսյան, կարծես թե ակնհայտ է դառնում, որ Հայաստանը նախապատվությունը տալիս է ամերիկյան մոդուլային ատոմակայաններին։ Դա ակնհայտ ուրեմն պարզ դարձավ J.D. Vance-ի այցելությունից հետո, երբ կողմերը նաև հայտարարեցին, որ բոլոր փաստաթղթային խնդիրները կարծես թե հարթված են, Հայաստանը միանում է ամերիկյան 123 այդ խարտիային, որը հնարավորություն է տալիս կիսվել իր դաշնակիցների հետ ֆիզիկային տեխնոլոգիաներով։ Ինչ է կարծում ի վերջո, ինչ տիպի ատոմակայան ենք ունենալու, համեցեք։ Եթե թույլ կտաք, այդ Vance-ի այցի 1-2-3 ստորագրման մասով մի փոքր այլ դիտանկյունից ևս նայենք այդ ամեն ինչին, որովհետև ճիշտ է հայտարարվեց, որ վերջապես Հայաստանը միացավ կամ մոտ է միանալու, այսինքն բանակցությունները ավարտվեցին 1-2-3-ի միանալու տեսանկյունից, այդ շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության համար ոչ միայն նոր կայանի իմաստով, այլ նաև առհասարակ ԱՄՆ Հայաստան միջուկային խաղաղատոմային էներգետիկայի ավելի խորացնելու, զարգացնելու, ավելի խորացնելու այդ համագործակցությունը։ Դա մի փոքր շփոթ կա, միգուցե քաղաքական գործիչները այդպես են ընկալել կամ այդպես է պետք եղել ընկալել, բայց մասնագիտական շրջանակում, փորձագիտական շրջանակում այս էներգետիկ ոլորտում եւ նաեւ կարդալով փաստաթղթեր եւ առաջնորդելով պաշտոնական տրամաբանությամբ 1-2-3-ին միանալը ամենևին ուղղակիորեն չի նշանակում, որ Հայաստանը պետք է կառուցի ԱՄՆ որևէ տարբերակով առաջնորդվի, առավելως մոդուլայինի։ Միգուցե կա այդ տրամադրվածությունը, միգուցե կա այդ ցանկությունը, բայց որպեսզի շփոթ չառաջանա մեր հասարակության մոտ, ուղղակի ճշգրտման համար ասեմ, որ նման հստակ ուղղակի տրամաբանություն այդ ամենը չի ենթադրում։ Իսկ ինչ վերաբերվում է ինչ կայանը պետք Հայաստանին, բազմաթիվ անգամներ առիթ է եղել ասել, որ Հայաստանին պետք է ոչ պակաս գործող մեծամորի ԱԵԿ-ից հզորություն, իսկ ավելի կոնկրետ կարող ասենք մի փոքր ավելի մեծ հզորություն, պաշտպանելով տրամաբանական զարգացումը, տնտեսության եւ ընդհանրապես ներկայատարությունը շատ մեծ է աշխարհի տնտեսություններում, այդ թվում Հայաստանում, հուսով եմ համաշխարհային տենդենսից հետ չենք մնա այդ իմաստով։ Հետևաբար եթե խոսենք հզորությունների իմաստով, մասնագիտական շրջանակը ապացուցել է հաշվարկներով, փորձառությամբ, որ ոչ պակաս քան 600 մեգավատ հզորությամբ նոր կայան է պետք կամ նոր ռեակտոր է պետք։ Իսկ թե ինչ մոդելի, ինչ դիզայնի, ինչ հզորության, այսինքն այդ հզորությունը ինչպես կստացնենք ինվեստացիա հզորությունները կամ ավելի մեծ հզորությունները, դա հարցի մյուս կողմն է։ Բայց նաև հավելեմ այդ ընկալումների եւ այլն, մենք պետք է առաջնորդվենք նաև պաշտոնական փաստաթղթերով։ Մասնավորապես գոյություն ունի 2023 թվականի որոշում 601A որոշումը հունիսի 5-ի, եթե չեմ սխալվում, 23 թվականի, որով ստեղծվել է միջգերատեսչական հանձնաժողով եւ հենց այդ միջգերատեսչական հանձնաժողովի վրա է դրված պաշտոնապես այդ նոր հնարավոր ռեակտորի, նոր հնարավոր տարբերակի
դիտարկումը եւ պաշտոնական եզրակացության ներկայացումը։ Ինչ հասանելի տեղեկատվություն չկա, կա այդ եզրակացությունը, եթե կա, ապա ինչպիսին է, եթե չկա, ապա երբ կլինի, հետեւաբար հայտարարությունները անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման են էներգետիկական եւ էներգետիկ անվտանգության համար այդքան կարևոր որոշումների համար։ Պարոն Ավետիսյան, այսինքն նախարարը երբ ասում է Հայաստանը արդեն ունի որոշում մոդուլայինի հետ կապված, կարծում եք սա դեռ վերջնական որոշում չէ։ Ես նաև լսել եմ վարչապետի կարծիքը, հոսքը, որ ինքը ասել է, որ դա վերջնական որոշում չէ, բառացի է ասել, որ վերջնական որոշում չէ, որովհետև իրեն հարց տալիս հարց տվողը հողում էր անում մասնագիտական շրջանակի մտահոգություններին եւ ի պատիվ վարչապետի ինքը ասաց, որ դա վերջնական որոշում չէ։ Հետևաբար ես առաջնորդում եմ այդ տրամաբանությամբ, բայց եթե ցանկացած քաղաքական պաշտոնյա կապ չունի ինչ կարգավիճակ ունի, ինքը անում է քաղաքական հայտարարություն։ Ես նաև ձեզ մոտ հյուր եմ որպես էներգետիկ ոլորտի մասնագետ։ Էներգետիկ ոլորտի մասնագիտական շրջանակը չի տեսել ում ես հարցրել եմ, որտեղ ես ինքս չեմ տեսել ու տեղեկություն չունեմ, արդյոք իմ նշած միջգերտեսչական հանձնաժողովը ունի որևէ եզրակացություն, կապ չունի ինչպիսին։ Այդ եզրակացությունը կարող է լավը լինել, կարող է վատը լինել, կարող է քննադատության արժանի լինել կամ հակառակը կարելի է գովեստի արժանացնել, բայց չունենք այդ տեղեկատվությունը, կա այդ որոշումը թե ոչ։ Մնացածը, այո, միգուցե ցանկությունների տրամաբանությամբ ես կարծում եմ այդ հայտարարությունները, որոնց մասին դուք հողում եք անում, ոչ միայն այդ մեկ, այլ բազմաթիվ այլ հայտարարություններ, դրանք արվում են նրա համար, որպեսզի այսինքն ընկալման կամ որոշման համար է եւ արևային էներգիայի նաեւ դա էլ է ավելացվում, այսինքն դա հայտարարության մի ամբողջական մասը չի։ Հայտարարության շարունակությունը նա է, որ հաշվի առնելով որ արևային էներգիայի հսկայական տեմպերի զարգացում է եղել եւ ավելի կոնկրետ առաջանցիկ զարգացում է եղել, դժվար է դարձել կառավարել համակարգը, դրա համար ցանկալի է ընտրել մոդուլայինի տարբերակը, բայց մոդուլայինի տարբերակը եթե հզորության փոքրության մասին է խոսքը, բայց այլ բազմաթիվ հարցեր կան անպատասխան ու միգուցե միայն եթե դա է պատճառը, ապա դա ամենայն հարգանքով այդքան էլ մասնագիտական իմաստով հիմնավոր չէ։ Միգուցե կարելի է դիտարկել կառավարման հարցերը վերանայել եւ այլն, բայց միայն հզորության իմաստով դիտարկել կառավարության դիսպեչերիզացիայի կարգավարման իմաստով մի փոքր այլ որոշումներ կարելի է կայացնել, որովհետեւ դուք ձեր նաեւ նախնական խոսքում իրավացիորեն ասցիք, որ համաշխարհային փորձը թույլ են մոդուլայինների հետ կապված։ ԱՄՆ տարբերակը, այո, հայտնի տարբերակը Այդահոյում, Յուտքելի տարբերակը, որը որ 24-ին փակվեց, նորերը կառուցվում են, Լեհաստանում է կառուցվում, այլ պետություններում է կառուցվում, բայց ավարտված, փորձարկված տարբերակ ցամաքային չկա քաղաքացիական նշանակության եւ ցամաքային։ Ռուսաստանը ունի քաղաքացիական նշանակության, բայց լողացով է, եւս ցամաքային չէ, միայն Չինաստանն է, որ ունի փորձարկված ցամաքային քաղաքացիական նշանակության մոդուլային կայան։ Եվ հետեւաբար եւ առաջիկայում տարվա կեսին 2026 թվականի երկրորդ կեսին ամենայն հավանականությամբ կհանձնի շահագործման ավելի մեծ 125 մեգավատ հզորության մոդուլային կայան։ Հետեւաբար նախ հասկանալի չէ ամբողջապես համակարգային իմաստով մոդուլայինի կապ չունի որ պետության մասին ենք խոսում որոշելը եւ երկրորդը ինչու այդ դեպքում ամբողջապես խորքային վերլուծությունը համապարփակված է թե ոչ։ Եվ մի փոքրիկ հավելում, որպեսզի ավելի հստակ լինի, կարճ, այսպես ասած, ծանոթության իմաստով, առհասարակ մոդուլայինները քաղաքացիական նպատակով օգտագործելու նպատակը կամ շարժառիթը եղել է երկու հիմնականը։ Մեկը մեծ պետությունները տարածքային իմաստով, մեծ Ռուսաստան, Կանադա եւ այլն, որոնք ունեն դժվարություն ենթակառուցվածքները ամբողջապես բոլոր բնակավայրեր հասցնելու այդ պետությունների համար կարող է ծառայել եւ փոքր պետություններ կամ այնպիսի պետություններ, որոնք երբեք չեն ունեցել հասանելիություն, հնարավորություն չեն ունեցել հասանելիություն առհասարակ խաղաղատոմին, ներկայումս իրենք կարող են հետաքրքրված լինել եւ դառնալ այդ մեծ ընտանիքի անդամ։ Այդտեղ էլ օրինակ կարող է լինել լավագույն օրինակն է Ղրղստանի օրինակը, նաեւ ԵԱՏՄ անդամ մեր գործընկեր պետությունը, որը որ երբեք չի ունեցել նման համակցություն, բայց հաշվի առնելով այս փոքր կանոնների զարգացումը եւ 5-10 տարի հետո դրանց հնարավոր էֆեկտը, հետաքրքրված է եւ կարող օրինակ 29 թվականին իրենց մոտ սկսի գործարկվել նոր կայան։ Ղրղստանը, որը որ չի ունեցել նման կայան ամենայն հարգանքով, ինքը կարող է սпасել, ինքը կորցնելու բան չունի։ Մեր պարագայում, որ մենք ավանդական կամ մասնագիտորեն ասած կոնվենցիոնալ կայան շահագործող պետություն ենք եւ 32 պետություններից մեկն ենք, այդ պարագայում մի փոքր պետք է
հարցը դիտարկել ոչ միայն հզորությունների, այլ ավելի համապարփակ էներգետիկ անվտանգության եւ ռազմավարական երկարաժամկետ տրամաբանության իմաստով։ Ատոմակայանի կառուցումը կարծես նաև աշխարհաքաղաքական ենթատեքստ է վերջերս ստանում, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ ասաց, որ քանի որ հայկական ատոմակայանի վառելիքը ստացվում է Ռուսաստանի Դաշնությունից, սա խոսում է մեր էներգետիկ անկախության մասին, ակնարկելով, որ այս առումով էլ մենք որոշակի կախվածություն ունենք ռուսական, այսպես միջուկային վառելիքից։ Ինչ է կարծում քաղաքական տեսանկյունից, որքանով է ճիշտ, որ Միացյալ Նահանգները կառուցի ատոմակայան եւ որքան էլ դեռ վերջնական որոշում չկա եւ նաեւ ձեր դիտարկումները մոդուլային ցամաքային ատոմակայանի մասով ուրեմն խնդիրներ ունենալու եւ չփորձարկված լինելու որքանով ուրեմն մասնագիտական ուրեմն հանձնաժողովի կարծիքը նույնպես հաշվի կառնվի։ Որքանով հաշվի կառնվի չեմ կարող ասել, ես կարող եմ մեկ այլ բան ասել, որ առհասարակ ցանկացած քաղաքական որոշում էներգետիկ ոլորտին վերաբերող եւ դա շատ եմ կրկնում վերջին օրերին չի կարող լավագույն անգամ քաղաքական որոշումը չի կարող իրականանալ, եթե դրա տակ չկա էներգատնտեսական եւ տեխնիկատնտեսական հիմնավորություն։ Այդ առհասարակ։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստանի էներգետիկ համակարգին, ես ուզում եմ շեշտել, որ չանդրադառնալով քաղաքական ասպեկտին կամ ինչպես դուք եք ասում աշխարհաքաղաքական ասպեկտին, շատ կարևոր է հասկանալ մեր էներգետիկ համակարգը տեխնիկապես եւ էներգետիկ իմաստով դիվերսիֆիկացված է, թե ոչ։ Մասնագիտական տրամաբանությամբ միանշանակ դիվերսիֆիկացված է, որովհետեւ մարդկությանը հայտնի բոլոր հնարավոր էներգիայի աղբյուրները կամ արտադրող կայանները, ջեկեր, հեկեր, արևային կայաններ, անգամ հողմային կայան փոքրիկ, բայց այնուամենայնիվ արտադրական նշանակությունի նկատի ունեն ոչ թե անհատական բոլոր հնարավոր աղբյուրներ, ատոմային ամենակարևորը Հայաստանում ոչ միայն ներկա են ֆիզիկապես, այլ նաև ակտիվ համակարգի աշխատանքի մասնակցում են։ Հետևաբար Հայաստանի էներգետիկ համակարգը էներգետիկ եւ տեխնիկական իմաստով դիվերսիֆիկացված է, բավարար։ Ավելին ասեմ, լավագույն վիճակն է այդ իմաստով եւ մեկ սխալ որոշումը այդ թվում քաղաքական կարող է այդ փխրուն կառուցվածքը փլուզել։ Կապ չունի օգուտ որ կողմի դա կլինի։ Հետևաբար ես ինչպես նախորդ հարցին պատասխանելիս էի ասում, պետք է լինի խորհրդային ռազմավարական երկարաժամկետը միտված որոշում։ Շատ է խոսվում այն մասին, որ այս մոդուլային ատոմակայանները իրենց մեջ որոշակի անվտանգային ռիսկեր են պարունակում։ Նախ այս ատոմակայաններից դեռևս ինչպես խոսեցինք արդեն Միացյալ Նահանգներում չկա ցամաքային ուրեմն տարբերակով կառուցված օրինակ կան կարծիքներ, որ դրանք բավականին թանկ են, նաև ինչ որ առումով նորարարություն են փորձարկում, չեն անցել եւ դա կարող է անվտանգային ռիսկեր առաջացնել։ Կա նաև տեսակետ, որ այն բավականին թանկ է լինելու եւ չի արդարացնելու իր ներդրումները Հայաստանում։ Հնարավոր է դա բերի նաև էլեկտրաէներգիայի սակագնի աճի։ Ինչ է կարծում, պարոն Ավետիսյան, որքանով են այս ռիսկերը առհասարակ հիմնավոր։ Ցավոք սրտի ներկայումս ակտիվ էս քննարկումների փուլում հաճախ լսում ենք ատոմային էներգետիկայի մասին կարծիքներ, որոնք որևէ ուղղակի առնչություն չունեն, փորձագետներ են, որոնք շատ ուժեղ օրինակ կարող են լինել միջազգային հարաբերությունների փորձագետներ կամ մասնագետներ, բայց խոսում են ատոմային էներգետիկայից։ Ես ինչու եմ այս նախաբանը ասում, որովհետև անգամ մենք էներգետիկներով հենց դա է մտահոգությունը, որ իհարկե նախագծերով բոլոր լուծումները լավն են, բոլոր հնարավոր ռիսկերը կարծես թե գնահատված են, բայց այս պահին դժվար է ասել այդ ռիսկերը որքանով են արդարացված։ Միգուցե այն ռիսկերը, որոնք գնահատված են, այդքան էլ դժվար լուծելի չեն, իսկ այն ռիսկերը, որոնք գնահատված չեն կամ չեն էլ մտածել, որ կարող են, բայց տեղի են ունենում։ Հիմա դժվար է դա ասել։ Հետևաբար ամբողջ խնդիրը այդ է, որպեսզի շահագործվի ինչ որ մի պետությունում 2-3 տարի, տեսնենք հնարավոր խնդիրները, այդ խնդիրների լուծումները շատ ավելի կարևոր է, ապա նոր հասկանանք Հայաստանի Հանրապետության, իսկ Հայաստանի Հանրապետությունը բազմաթիվ առանձնահատկություններ ունի, օրինակ Լեհաստանից խոսեցինք, այն խնդիրները, որոնք կարող են լինել Լեհաստանում, մեր մոտ չեն կարող լինել եւ հակառակը, մեզ մոտ կարող են լինել խնդիրներ, որ իրենց մոտ չեն կարող լինել, բայց մոդելավորման համար պետք է տեսնենք աշխատող կայաններ։ Իսկ ինչ վերաբերում է սակագնի մնացածի հետ կապված, բարձ է, որ արևմտյան տեխնոլոգիան դա գաղտնիք չի, դա մեծ բացահայտում չի, կլինի ԱՄՆ թիալ ավելի թանկ է, քան օրինակ արևելյան ռուսական կլինի, չինական կլինի, դա ոչ միայն ատոմային էներգետիկային է վերաբերվում, դա բոլոր տեխնոլոգիաներին է վերաբերվում։ Բայց այնուամենայնիվ շատ կարևոր է նաև հասկանալ, երբ որ որոշումը կլինի, միգուցե որոշման կարևոր բաղադրիչներից մեկը նաև դա է, ինչպես է լինելու ֆինանսավորումը, ոչ միայն աղբյուրը,
այլ այդ աղբյուրը ինչպես է իրականացվելու եւ մի կարևոր նրբություն, որ ես եւ կկապեմ այս հարցի պատասխանից եւ ընդհանուր համատեքստին, փոքր մոդուլայիններին հաճախ որպես առավելություն են ասում, որ ինքը հիմնականում հավաքվելու է կամ մոդուլային տրամաբանությամբ, բլոկային տրամաբանությամբ հիմնական այդ կառուցող կամ ստեղծող պետությունում, այնուհետեւ տեղաբերվելու է տեղակապվի, բայց իմ կարծիքով դա ավելի շատ թերություն է, որովհետեւ դա չի ապահովելու այն աշխատատեղերը, այն շինարարական ծավալները, որոնք օրինակ կարող են ապահովել ավելի մեծ հզորություններով կայանները, որովհետեւ դա մեծ հսկայական մուլտիպլիկատիվ տնտեսական էֆեկտ կարող է ապահովել, ինչ օրինակ փոքրի պարագայում անհնար է ապահովել։ Սա էներգետիկայի հետ ուղիղ կապ չունի, բայց շատ մեծ կապ ունի շինարարական, ընդհանրապես տնտեսության հետ։ Հետևաբար ես չեմ հոգնում ասել, հատուկ կրկնում եմ, որ համապարփակ վերլուծությունն է միայն հնարավոր դա ճիշտ որոշում։ Իսկ եթե ամենայնիվ կա ինչ-որ ես չեմ հավակնում բացարձակ ճշմարտության, եթե կան այնպիսի պատճառներ, որոնք որ դեռևս հասկանալի չեն, ես կոչ եմ անում, որ մասնագիտական շրջանակին ավելի լավ հասկանալի դարձնել, որ ինչու պետք է Հայաստանը անպայման ունենա մոդուլային կայան։ Հրաժարվելով օրինակ 36 թվականին կամ 40, երբ որ Մեծամորի ԱԵԿ-ը դուրս կգա շահագործումից մի օր, ոչ ավանդական կոնվենցիոնալ, այլ մոդուլային։ Այդ հարցի պատասխանը դեռևս մասնագիտական շրջանակի ճնշող մեծամասնության համար բաց է Հայաստանում։ Մենք ունենք արդյոք համապատասխան մասնագետներ, որ սպասարկեն այդ մոդուլային ատոմակայաններին, թե ոչ, պարոն Ավետիսյան, հատկապես, որ դրանք նորություն են, մեր մասնագետները ավելի շատ սովորել են կարծեք, թե ռուսական ատոմակայանների տեխնոլոգիաները եւ այս ատոմակայանները իրենց համար էլ լինելու են ըստ էության նորություն։ Ունենք արդյոք այդ մասնագիտական բազան, համապատասխան մասնագետները։ Ի պատիվ մեր մասնագետների մենք ունենք 95 թվականից վերագործված կայան, եւ դա հատուկ եմ նշել, իսկ Մեծամորի ԱԵԿ-ը ինքը VVR կամ ջրաջրային տիպի ատոմային կայան է, որը որ օրինակ ես խոսեցի չինական նոր մոդուլայինի մասին, նա ինքը ջրաջրային է։ Հետևաբար պարզ է, որ հայ մասնագետների համար, որոնք որոշները կան հենց առաջի օրվանից արդեն բավականին տարեց են, բայց այնուամենայնիվ իրենց փորձը շատ կարևոր է եւ իրենք ծառայությունը բերում են 77 թվականից կամ 95-ից սկսած, երբ որ վերագործարկվեց, իրենք աշխատում են այդ ջրաջրային տիպի ռեակտորների հետ, մերը գործող այդպիսին է։ Հետևաբար պարզ է, ակնհայտ է, որ եթե լինի կապ չունի մոդուլային կլինի, թե ավանդական կայան կլինի, եթե կլինի ջրաջրային տիպի ռեակտոր, բնականաբար մեր մասնագետները շատ ավելի արագ եւ շատ ավելի հեշտ կադապտացվեն։ Եթե կլինի այլ տեսակի, ապա իհարկե պետք է լինել վերապատրաստումներ, միգուցե կարիք լինի ոչ միայն վերապատրաստումներ, այլ որոշակի շրջան այդ կապ չունի դա ռուսական, չինական, ԱՄՆ կամ այլ տարբերակ կլինի, այդ պետության մասնագետները, այդ ձեռնարկության մասնագետները, որոնք բերելու են այստեղ իրականացնեն իմպլեմենտացնեն այդ պրոյեկտը, վերջնական իրենք որոշակի ժամանակ շահագործեն մեր մասնագետների համատեղ նոր հանձնեն, այսպես ասած, մեր մասնագետներին։ Բայց դա արդեն ոչ շուտ, քան 2036, միգուցե ավելի ուշ ժամանակահատվածի մասին ենք խոսում, մինչև այդ վերապատրաստումներ կլինեն, նոր սերունդ հուսով եմ կավելանա, որտեղ մենք մեր նոր սերնդի խնդիր ունենք, պետք է դա եւս կարևոր խնդիր է լուծել։ Բազմաթիվ այլ հարցեր կան, որոնք որ որոշումից հետո պետք է մի անգամից ձեռնամուխ լինել եւ կազմակերպել։ Մենք պետք է հատուկ մասնագիտացված շինարարական կազմակերպություններ ստեղծենք, այդ շինարարական կազմակերպությունները ինչպես տեխնիկայով, այնպես էլ մասնագետներով ապահովենք։ Դա ուղղակի միայն էներգետիկա չէ։ Դրա համար մենք կարևորում այդ թվում ես, որ պետք է այնպես լինի, որ այդ դրական մուլտիպլիկատիվ էֆեկտը Հայաստանի Հանրապետությունում բոլորս գա։ Ըստ էության, եթե ամփոփենք, պարոն Ավետիսյան, ապա դուք կարծում եք, որ Հայաստանը պետք է շատ ուշադիր եւ հետեւողական լինի չշտապի որոշումներում, երբ ընտրում է ենթադրենք մոդուլային տարբերակը եւ այս առումով փաստորեն մասնագիտական հանրույթը ունի լուրջ վերապահումներ։ Այո, մասնագիտական հանրույթ ունի վերապահումներ, չշտապելու հետ կապված ես զգուշ կլինեի, որովհետեւ այնուամենայնիվ մենք ժամանակի խնդիր ունենք, շատ ժամանակ չունենք, բայց նաև շատ հրատապությունը եթե մեզ խանգարելու է, կարող ենք հրատապ չլինել, բայց շտապել։ Հայոց լեզուն մեզ թույլ է տալիս այդ հոմանիշները օգտագործել, որպեսզի փորձենք հասկանալի լինի ինչի նկատի ունեմ։ Այսինքն պետք է լինի այնպիսի որոշում, որը որ հետագայում մեր սերունդներին մեզ շնորհակալ կլինի։ Շնորհակալ եմ զրույցի համար։
Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում է էներգետիկ անվտանգության փորձագետ Արթուր Ավետիսյանի հետ։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, հետևեք մեր թողարկումներին, կհանդիպենք։ Գեղեցկություն ներշնչված սիրով, սեր, որը դառնում է հոգատարություն։ Սիրո տոներից մինչև մարտի 8-ը իդեալ համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Իդեալ համակարգ, սիրով եւ հոգատարությամբ դեպի կատարելություն։ Ծխատար ընդամենը 1 դրամ, չորանոցն ընդամենը 1 դրամ, հոսանքի կարգավորիչը ընդամենը 1 դրամ։ Մինչև մարտի 8-ը իդեալ համակարգի ցանկացած խանութ սրահից ձեռք բերեք ամբողջական ջերուսման համակարգ եւ ստացեք ծխատարը, չորանոցը եւ հոսանքի կարգավորիչն ընդամենը 1 դրամով։ Ապարիկը տեղում 12 ամիս առանց որևէ տոկոսի։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։